Բագրատունյաց թագավորության ընկումից 151 տարի հետո Մեծ Հայկից հեռու Կիլիկյան լեռներում մինչև միջերկրականի ափերի տարածքի վրա բարձրացավ նոր արքայական հարստություն։ Ռուբինյան իշխանական տոհմը վերականգնեց հայոց գահը։ Լևոն իշխանի թագադրությունը տեղի ունեցավ 1196-ի հունվարի 6-ին Տարսոնի Սուրբ Սոֆիա մայր տաճարում։ Արարողությանը ներկա էին Բյուզանդիայի, Ռոմեական Սրբազան կայսրության, Բաղդադի խալիֆայի և հարևան այլ երկրների պատվիրակներ։ Գրիգոր 6-րդ ապիրատ կաթողիկոսը հայկական, իսկ Ռոմեական Սրբազան կայսրության և պապի ներկայացուցիչը լատին ծեսով Լևոնին օծեցին թագավոր ամենայն հայոց և նահանգին կիլիկեցոց և իսվարիով։ Համաժողովրդական տոնակատարությունները, զորահանդեսները, մրցույթները տևեցին մեկ շաբաթ։ Ժամանակակիցները Լևոնի թագավորությունը գնահատում էին որպես քաղաքական մեծագույն իրադարձություն, հայոց կործանված թագավորության վերականգնում։ Երկու Գերմանիա և Բյուզանդիայի կայսրերից թագ ստանալու փաստով Լևոնը ընդգծեց ոչ միայն իր իշխանության միջազգային մեծ հեղինակությունը, այլև չեզոքացրեց նրանց միջամտությունը երկրի ներքին գործերին։ Ձգտելով ստեղծել կենտրոնացված անսահմանափակ միապետություն, Լևոնը հնազանդեցրեց կիսաանկախ և անջատամետ որոշ ավանդատեր իշխանների։ Լևոնի օրոք Կիլիկիայի հայկական թագավորության սահմանները տարածվում էին Սելևկիայից մինչև Անտիոք, միջերկրական ծովից մինչև Տավրոսի և Անտիտավրոսի լեռները։ Իր կտակի համաձայն նրա մարմինը ամփոփվեց Սիսում, իսկ սիրտը ակներում։